Ես հաղորդմանը մենք խոսելու ենք Թավշյա հեղափոխությունից, հա, վերջին տարիների ամենաակնառու իրադարձությունից։ Օրինակ դուք մտածել եք, հիմա այնպես ասում ենք, չէ՞, հա, լավ, հեղափոխություն, այնպես հասարակ բան է դառել, բայց հասկանում եք, ամեն երկրում չի լինում է այնպես բան, ու ամեն տարի չի լինում, ամեն 100 տարի չի լինում, մի քանի 100 տարին մեկ յա լինի, յա չէ այնպես բան, հա, ու մենք գիտակցում ենք, որ հենց դրա ականատես է եղանք, անմիջական մասնակից է եղանք, հեչ խորացել ենք։ Ասենք, եթե սա լիներ մի քանի 100 տարի առաջ, ոչ մասնակցած կլինենք, ոչ տեղյակ կլինենք, ոչ տեսած, ոչ լսած, հա, շատ-շատ եթե սա լիներ մի քանի դար առաջ, շատ-շատ հիմա դպրոցներում պատմության ժամին կարողա լիներ սենց տեսարան։ Գուրգեն, արի գրա տախտակի մոտ։ Սովորել ես Թավշյա հեղափոխությունը։ Այո, պատմիր։ Թավշյա հեղափոխություն։ Թավշյա հեղափոխությունը տեղի է ունեցել մեր թվարկության ապրիլ-մայիս ամիսներին 18 թվականին Նիկողայոս Փաշունցի գլխավորությամբ։ Նա ժողովրդի հետ անդադար 14 օր Կումայրից քայլեց հասավ քաղաքամայր Էրեբունի, ապստամբելով տեղի իշխանի Սարգսյան Ստոհմի վերջին թագաժառանգի դեմ։ Փաշունցը դեմ էր Սարգսյան Ստոհմի իշխանի զանազան անօրինականություններին, ինչպես նաև իշխանի եղբոր Ալեքսանդր Տեղացու հարկահավաքությանը։ Ապրես, իսկ ովքեր էին իշխանի կողմնակիցները Սարգսյան Ստոհմի, նրանք թվով 55-ն էին։ Կարո՞ղ ես անուններ թվարկել։ Այո, Սամվել Սեբաստացին, Արաքել Շմայսեցին, Գալուստ Անհասկանալին, Էջմիածնի կողմը պահում էին Սեյրան Սարեցին և Մանվել Պահեստունին։ Նրանց հետ էր նաև Վլադիմիր Արշակունին իր հրոսական խմբով, ինչպես նաև զանազան շարմանազան երիտասարդ այլ իշխաններ։ Հարկ է նշել, որ ապստամբները հեղափոխության օրերին մերժեցին նաև Աշոտյան Ստոհմի իշխանին, ուղարկելով նրան Իգդիր։ Նրանք անվերջ կրկնում էին. Աշոտյանց, Իգդիր, Աշոտյանց, Իգդիր։ Ոչ, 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 շփոթում ես Գուրգեն, դա քո պատմածից մի քանի տարի առաջ էր, լուսավորության հավաքներին։ Լավ, իսկ ովքեր էին Փաշունցի կողմնակիցները? Փաշունցի կողմնակիցներն էին Արթուր Սաքունցը, Լիլիթ Մակունցը և Կարքին Հայկունցը։ Ինչպես նաև վերջին օրերին նրանց միացավ Կոտայքի առյուծասիրտ իշխան Գագիկ առաջին թագավորը, որը համապատասխան կանգնելով ժողովրդի կողքին, համապատասխան առաջ մղեց պայքարը, համապատասխանաբար աջակցելով Նիկողայոս Փաշունցին։ Սա պատմության դասն է, հասկանում եք, չէ՞, բայց կարող լիներ այս թեմայով նաև գրականության դաս։ Օրինակ երեխեքը էպոս անցնեին, Թավշյա ծռեր։ Ես էպոս մեզ պատմում են Դավիթ Սանասար ու Արթուր Բաղդասար։ Միթամ Նիկոլ վերցուց իր սելֆի ձող կեցակին, հակավ ռյուկզակ Ջալալին, գնաց հասավ Մսրա Մելիք Ադամյան փողոց, կանգնավ Սերժի դիմաց, ասավ. Հս մեջն երկրի, իրավիճակի փոխի։ Ստափվեք, գոռաց ձենով Վովան, բայց գժուկնիչ ստափվան։ Սերժիկ էդ բան, որ իմացավ, գնաց մտավ 55 գոմշու կաշվի ճաղացի քարի հետև ու ասավ. Իմ սխալ քայլերից ես տապալվեցի, Նիկոլ ճիշտ էր, ես սխալվեցի։ Վերջապես եղավ հեղափոխությունը, ամեն ինչ փոխվեց, ինչպես ընդունված է ասել, իրավիճակ փոխվեց, հա, իշխանություն փոխվեց, կառավարություն փոխվեց, ազգային ժողով փոխվեց, բայց այս ժողովուրդը չփոխվեց ու չփոխվեց։ Հիմա էլ կպերեն էս ազգային ժողովի ժողովրդին, լավ, լավ, էլի, մանկապարտեզ է, էդ ինչ ազգային ժողով, բայց ոնց մանկապարտեզ, էլի, ես չեմ ասում, մանկապարտեզ, լուրջ, դաստիարակն էլ ընկեր Արարատնա, հա, կամ ոնց եք պատկերացնում մանկապարտեզի երեխա մեր պատգամավորներին, ասենք Գագիկ Սարուկյանին պատկերացնում եք մանկապարտեզ,
Դայակը, ընկեր Լենան ասում է, Գագիկ, ինչի ես պատրել այդ թուղթը։ Ընկեր Լենա, ասենք թե որը դա դու համապատասխան ինձ այդ թուղթը, ասենք թե, ա, վերջացրու, Էդմոն, դու ինչ ես լաց լինում։ Ընկեր Լենա, ինչ չեն խաղացնում, է։ Հենա բրնոցի են խաղամ, սաղին բրնել են, ինչ չեն բրնամ։ Սաղ կազմակերպի չը Նիկոլնա, հենա համիկել պախկվոցի ա կազմակերպել, պագողն էլ ինքնա։ Պատկերացնում եք, պարայա, բացում եմ, ում որ տեսա թեքումա, թու Ռոբերտ, մի հատ նա սակիկը, հանց։ Ես որտեղ եմ, ինչ տեսել ես որձքում ես։ Հա ճիշտ է, այս անգամ դու ճիշտ էիր, ես սխալվեցի։ Պատկերացնում եք Սերժի Թքելը դա։ Հա Սերժի Թքելը վատը հանչում է։ Բոլորս տեսանք Սերժի Թքելը, բայց այդ չեմ ասում։ Ու ես, Ազատ ինչն եմ բոլորի։ Բաժարա ժողովուրդ, բաժարա, դուրս եկեք սաղետ, ո ինչի։ Կարմիր աստղ գա գա թին, պարկելու եք ասվալտին։ Բայց ասեք, որ կարոտել եք, կատակը կատակ, կարոտել ենք հեղափոխության օրին, բոլոր այդ մասնակցել եք հեղափոխության։ Ես օրինակ մեկ-մեկ տես լավ բանով եմ հիշում ինչ-որ տենց, հա, տենց, որ կար ժողովրդի աղմուկներ ինձ արթնացնում քնից այդ օրերին, գիտեք, լուրջ եմ ասում, հենց հարևանս կողքի, այդ օրերին ամենառավոտ 7:30-ին վերևը տգլոր դուս էր գալի բալկոն, մեկ եք Տերը մեր երկրի։ Հայ քո Տերը մեր երկրի, արա, թող քնենք բայղուշ 7:30-ը, արա։ Ու սկսում են սաղ ազգը պզիկներով այսքան երեխեքից բռնած հեղափոխություն էին անում, ով ոնց կարար գալիս էր փողոց փագելու, կրուզավիկներով, ֆուրերով, ավտոներով, չգիտես էլ ինչերով, մեկը օձունից ձուն էր բերել, մեկը օշականից օշարակ էր բերել, մեկը մեղրից մեղր էր բերել, ու այդ ամեն ինչը սկսվեց նրանից, որ մեկը Իջևանից դուխ էր բերել։ Այդ օրերին բոլորը ապրում էին այդ շնչով, գիտեք, նույնիսկ գային բռնում էր խմածի ռեյդերելում, չէր ասում մի հատ հո արեք, ասում էր մի հատ հու արեք, դմ դմ, հա, բարի ճանապարհ։ Բայց ի՞նչ բարի ճանապարհ, բոլոր ճանապարհները փակ էին։ Փակ էին, որովհետև ժողովուրդը մի մարդու նման կանգնել էր առաջնորդի կողքին, կուսակցություններից էլ կային, որ կանգնել էին կողքին, օրինակ դաշնակցություններ կանգնել կողքին, նու կողքը որն է, հետևը, ոնց որ միշտ։ Մի հատ էլ դաշինք կար, վերջին օրերին միացա, որտեղ իրանք միշտ ժողովրդի կողքն է, ժողովրդի համար, ամեն ինչ ամեն արդար գյուղացու համար, արտահանող մթերուղի համար, սպորտսմենի համար, դերասանի համար, բանի համար, բոլոր։ Բոլորի համար, բոլորի… Նարա, դու սուս։ Չէ, ես ուղղակի ուզում եմ ասել, բան ցարգանը ավելի շատ անում է, քան ասում է, որտեղ Սրան հաջորդեց երկար սպասված հանդիպումը Մարիոթում։ Բոլորը հիշում եք այդ հանդիպումը։ Հա, առավոտ լույսով բայղուսի պես ասաղ ազգով չենք քնել, որ նայենք ինչ հատեղի ունենում, հա, հանդիպել են երկու հոգի, որից մեկը երկար ռուկզակներ հանում, մյուսն էլ երկար նայում էր, թե ոնց այն մեկը երկար ռուկզակը հանում, ինչքան երկար պատրաստվեցին, երկու այդքան կարճ զրուցեցին։ Հանդիպումից հետո ժողովուրդը գժվեց, որովհետև մարդա մեկը մարտի մեկի անուն էր տվել։ Երկար ժամանակ փողոցում ճնշող լռություն էր, ես էլ այդ ժողովրդի մեջ քայլում էինք, հա, բոլորս։ Երկար ժամանակ ես նայում էի մարդկանց դեմքին, ծանոթ անծանոթ իրար հարցնում էին, հը, ինչ խաբար կա, որտեվ հրաժարականի էին սպասում, հիշում եք, չէ՞։ Ու ծանոթ անծանոթ ինչն է հետաքրքիր, հարցնում էին, հը, ինչ խաբար, տվեց։ Ես այդ պահին հասկացա, գիտեք, որ եթե ամբողջ ազգը դուրս է գալիս դուրս մի գաղափարի շուրջ ու լավ ուզում է, չտվող չկա։ Վերջապես տվեց, ու ինչ հուզումներ, ինչ պորտկումներ, ինչպիսի էմոցիաներ, ծանոթ հանծանոթ փաթաթվում իրար ողջագրվում էին, 24-ի վրա 24 հոգով պարում էին, օրը ցերեկով սալյուտ էին խփում կապշունի երևումա թե չէ օդում, ու շամպայն էին խմում շշերից, գիտեք ինչի շշերից, որտեվ բաժակները վաղուց լցվել էր համբերության։ Մի խոսքով, եթե մեկ նախադասությամբ ձևակերպենք այս ամեն ինչը, կստացվի դիմավորեք Նիկոլ Փաշինյան,
Ճանապարհեք Սերժ Սարգսյան։ Ճանապարհեցինք, դիմավորեցինք, տեղավորեցինք, չանցած մի շաբաթ սկսեցին բողոքավորները։ Այ ախպեր ջան, էս մի շաբաթը Վարշապետալը բան չի փոխվի արա։ Էս կրնգի ցավը նույն ձև մզծցնամա։ Ով ինչ հարց ունի Նիկոլը կանի, Նիկոլ։ Ընկեր Փաշինյան, ես երկար տարիներ եղել եմ ժող կոմֆորի նախագահ, խնդրում և պահանջում եմ կոլխոզը վերականգնեք։ Պարոն Փաշինյան, ձավալս պրծելա, չգիտեմ ինչ լսնեմ Շիլայիս մեջ։ Նիկոլ ջան, ամեն ինչ շատ լավ է, պրոստ էս բաղնիքի շլանգը օրը մեզ ճղվում է, ես ինչ անորակ բաներ եք բերում, այո։ Ախր, ինչ անի այդ մարդը, բոլորի հարցերը կարալ, մեկն է կոմենտներում գրել էր, պարոն Փաշինյան, կնոջս հետ չենք հասկանում իրար։ Չեմ, չեմ հասկանում, ինչ ձև է մտածում այդ գրող մարդը, ինչ անի Փաշինյանը, ռուպրը վերցնի, եղբայր, գա ձեր սպալնայում գլխներիդ վերևը կանգնի խորհուրդներ տա։ Այ լավ է, լավ է, եղբայր ջան, մի քիչ ավելի ակտիվ ու դուխով, Տիկին ջան, դուք ինչի եք ուզվել, դեղ մարդ հա պատացել։ Կարող մտնի բոլորի տները, բոլորի հարցերը լուծի, ախր բոլորի տները մտնելու համար գոյություն ունի ԱԱՑ, նոր ԱԱՑ, հեղափոխված ԱԱՑ, շատ հետաքրքիր բան կա, եթե չեք նկատել ասեմ, առաջ հիշում եք ասում էին դրա այդ գործ չունես, էդի ԿԳԲ-շնիկա, հիմա ասում են նենց լավ տղայա, ԱԱՑ աշխատակից է, առաջ ասում էին զգուշ եղեք, ԱԱՑ-ն բոլորիդ Facebook-ին հետևում է, հիմա ԱԱՑ-ի աշխատակիցներն են զգուշ գործում, որտեղ բոլորը Facebook-ով իրանց են հետևում, եւ վերջապես առաջ ԱԱՑ-ն ծառայում էր իշխանությանը, հիմա էլ է ծառայում իշխանությանը, ուղղակի հիմա իշխանությունը ժողովուրդն է, տես չի՞, ոնց ազգում իրան իշխանությունը, ինչ կայֆա, որ իշխանությունը ծափահարում է, իսկ առաջ երբ որ իշխանությունը ծափահարում էր, այդտեղ ժողովուրդը չկար, ի՞նչն միա չփվենք իշխանության հետ, ահա, բարձ ձեզ իշխանություն, Եվ ո՞նց եք ձեզ զգում որպես իշխանություն։ Շատ լավ։ Համարում եք ձեզ իշխանություն։ Ոչ։ Իսկ ո՞վ է համարում իրան իշխանություն։ Ամալիա Սահակյան։ Ամալիա Սահակյան, իշխանուհի, ծափահարենք։ Կարծում եք, որ ժողովրդի իշխանությունն է հիմա։ Այո։ Ձեր անունը։ Արտուր։ Արտուր, դու կարող եք լինել այս իշխանության վարչապետը, չեք կարող։ Չէ, չեք։ Բայց կարանք փորձենք, քիչ թրաշ եք պահում։ Եկեք մի հատ փորձենք, Արտուր վարչապետ, դառնում եք ոնց որ կամացքում, չեք ուզում, թե մի հատ էլ փորձենք, Արտուր հեռացիր, ստացվես չէ՞, իշխանություն, գալիս եմ ձեզ մոտ, դե լավ մի վախեցեք, շփվեք մի քիչ, իշխանություն, ստեղ ժողովրդից մարդ կա, բարև ձեզ ժողովուրդ ջան, ոնց եք, լավ եք, այ հազիվ առիթանձը, ճանաչեցիք չէ, ամենասիմպաթիշնի քաղաքական գործիչը, Ալեն Դելոն ուզում էի ասել, ժողովուրդ ջան, իշխանության հետ այսենց հանդիպել եք հազիվ, ինչ կա իրանց ասելու, ինչ ողոքներ, ինչ, ընդհանրապես ոնց եք կարծում, իշխանությունը ժողովրդի համար մի բան կանի, դժվար, իսկ ինչ կա ասելու իշխանությանը որպես ժողովուրդ, եթե կարելի է, Շնորհակալություն։ Շնորհակալություն իշխանություն ժողովրդի կողմից։ Վերջ մեկ բառ։ Շնորհակալություն, ծափահարենք Ալենին, Սիմոնյան և ծափահարենք նաև ձեզ, սիրելիներս։ Մի իրական դեպք կայքում եմ կարդացել, դա լրիվ ճիշտ է կարծում եմ։ Դու գիտեք, որ ծնելիության թիվը ամենապիկի վրա վերջին տարիներին եղել է 2019 թվականի հունվար ամսին։ Չէ, դուք կարող ա չեք խորացել, ես հաշվել եմ դա հեղափոխությունից ուղիղ 9 ամիս հետո է անգնում, ժողովուրդ։ Ասեմ ավելին, հրաժարականից ուղիղ 9 ամիս հետո։ Հիշում եք, չէ, այդ օրը սաղ ազգը դուսներ, սաղ խմած, ով ում որդե բրնե մերժել է, էլ է մի խոսքով։ Ու ինչ դա հետաքրքիր, այդ օրերին, հենց այդ օրը, երեկոյան, ես էլ ինչ խոս, մի քիչ քեֆս լավ, բան, հենց ազատության շունչն է թևածում օդում, հա, բոլորը լավ, քեֆները, ուրախ, ծիծաղում, բան, ու ես տեսա մի աղջիկ նստած լացում էր, այգում, մոտեցա ասի, ինչ ա պատահել, ասեց, ընկերս մերժել ա ինձ,
ասի ի՞նչ է ձեր անունը, ասեց Վերժինե, երծուր։ Ոնց ասի Սերժինե, Վերժինե, փաստորեն։ Օ, ասի ի՞նչ հիմա պետք է անեմ, ի՞նչ անեմ, ասի ի՞նչ պետք է անես, քայլ արա։ Վերկաց քայլենք, քայլեցինք, բան հասկացա, որ սփոփելու կարիք ունի այդ աղջիկը։ Սփոփեցի երկու անգամ։ Հետո գնացինք տուն, մի հատ էլ կանտրոլնի դմ դմ հու։ Ու ճանապարհեցի տուն։ Ճանապարհեցի ոդկով բնականաբար, որովհետև ինձնից լավ գիտեք, որ բոլոր փողոցները փակ էին այդ ժամանակ։ Ու փակ էին մեր ոսկե երիտասարդների շնորհիվ։ Նրանք հեղափոխվեցին ու հեղափոխեցին մեծամասամբ, հա։ Մի հատ եկեք մեր ոսկե երիտասարդներին ծափահարենք իսկապես։ Ես կարծում եմ, որ օրիզը նրանք էին այդ ամեն ինչի եւ առհասարակ։ Ընդհանրապես ես կարծում եմ միակ բանը, որ վերջին 30 տարիների ընթացքում մեր երկրում չէր փոխվել, դա մեր երկրի քաղաքացին էր։ Հա, մի զարմացեք, այն քաղաքացին, որը այնքան էր լծվել հոգսերի տակ, այնքան էր խորացել, որ արդեն մոռացել էր, որ ինքն է տերը այս երկրի։ Ինչ ասում էին, հենց վախեցած, հլու հնազանդ լսում ու համաձայնվում էին, հա։ Համաձայն չեք, ասում էին գողություն անեք, 20 տարի կնստացնենք, բայց 20 տարի նստած գողություն էին անում իրանք։ Ասում էին մենք կրկեսի վերածելու հայրենիք չունենք, բայց կրկես չէր, բայց ի՞նչ էր։ Երբ վարժեցնողը նվագում էր, օծերը բնից դուրս էին գալիս, երբ թողում էր, մտնում էին ներս։ Հա, բանանը վերցրել էին կապիկները, ոչ մեկի չէին տալիս։ Դուշոնկա կերած արջերը միականի հեծանիվների վրա ոնց ուզում ֆռում էին։ Օթային ակրոբատները մի կուսակցությունից մյուս կուսակցություն էին թռնում օրը մեջ։ Ֆոկուսնիկները երբ ուզում քվիատուփերը լցնում էին, երբ ուզում երկրի բյուջեն անհետացնում էին։ Գիտեք, այս ամեն ինչից հասունացավ, կարծում եմ, հեղափոխությունը։ Այն ամեն ինչից, որ ոչ մեկ իրատեղում չէր ու ոչ մեկը իրատեղը չգիտեր, դրա համար էլ բոլորի այստեղն էր հասել։ Ես այդ օրերին Սարատնովա փողոցի վրա տեսա մի 10-12 տարեկան տղա երեխայի։ Գիտեք ինչ էր ասում շրջապատի երեխեքին։ Գնում եմ չարենցը փագեմ, ով ա գալի։ Հարցը շարժումը չի, ինքը տենց էր անում ուղակի, բայց ինքը այնքան վստահ էր ասում, ինչն ա նախ հետաքրքիր։ Պատմությունը կրկնվում ա, ինչ որ առումով։ Չարենցին էլ փակեցին, չէ՞, իշխանություններին դեմ լինելու համար այն ժամանակ։ Ու իշխանություններին դեմ էր գնում, էր չարենց փողոցը փակելու։ Ու նենց վստահ էր դա ասում, նայում էր աչքերին ու հասկանում էր, որ ոչ իրա սերնդակիցների ձայնը այլևս չեն կարող առնել ոչ չարենցով, ոչ Թումանյանով, ոչ էլ Իսահակյանով կամ Սարյանով։ Եկեք խոստովանենք, որ մենք ժողովուրդ չենք սպասում ոչ մեկս, որ կլինի հեղափոխություն, որովհետև երրորդ սրոկին համակերպվողը չորրորդ սրոկին էլ էր համակերպվելու։ Բայց արի ու տես, որ եղավ ու հեղափոխություն ունենալու համար ինչ էր պետք, ընդամենը մեկ քայլ։ Այդ քայլը շատ կարևոր է, գիտեք։ Ես կուսակցական չեմ, ես քաղաքականության մեջ առհասարակ չկամ, ոչ մեկի ոչ հիմա գովազնում, առհասարակ քայլ գաղափարի մասին եմ ուզում խոսել։ Այդ քայլը պիտի անես ու ամեն ինչ կգնա արդեն իր հունով, հա։ Տանը նստելով ոչինչ դուրս չի գա, պետքա անես այդ քայլը։ Այօրինակ դու քայլ արա, գնա ու բարի շիր սիրածը տանձնավորության հետ։ Դու քայլ արա, ներողություն խնդրիր նրանից, ում անտեղի վիրավորել ես։ Դու քայլ արա, թարգտուր այդ վնասակար սովորություններից, ու տենց մի նայիր վրես, ինձնից լավ գիտես, որոնք են դրա։ Դու քայլ արա, մեկ-մեկ իրիգունները քայլ արա, արա 200 կիլո ես դառել, հանու մի քիչ նիհանու։ Քայլ արա, քայլ, բայց կարմիր լույսը տեսնելուց անպայման կանգնիր, որովհետև դա էլ է քայլ։ Քայլ արա, ասա, որ սիրում ես, կապ չունի բոլոր տեսակի սերերին ա վերաբերում խոսքս։ Սիրենք մեր երկիրը, մեր քաղաքը, մեր աշխատանքը, մեր հարևանին սիրենք։ Ես օրինակ սիրում եմ իմ հարևանին, ով արդեն ընտրակաշարք չի վերցնում։ Մեր Բաքի բուդկայի մայիս ձյաձյային եմ սիրում, որ 18 թվի մայիսից սկսած պարտադիր ՀԴՄ կտրոն ա խփում։ Երեխային եմ սիրում, որ կոնֆետի թուղթը գետնին չի գցում։ Սիրում եմ դպրոցի տնորենին, որ ստիպված ինչ որ մեկի նկարը էլ գլխավերևում չի կպցնում։ Եվ վերջապես ձեզ եմ սիրում, սիրելի հանդիսատես, որ ինձ սիրելով գալիս եք իմ ներկայացումներին։ Ու այսենց փոքր սերերը գումարվում են իրար ու դառնում են մի հատ մեծ սեր։ Սեր դեպի մեր երկիրը, մեր հայրենիքը ու մեր
ժողովուրդը, պետք է ոչ թե անվերջ փնփնթալ ու փնովել, այլ հստակ արձանագրել, որ հա, կա հեղափոխություն, ու այդ ժամանակ չի կարող լինել ոչ մի հա կա հեղափոխություն, դե ուրեմն, է ասում եմ դե ուրեմն, եւ ուրեմն, եկեք բոլորս միասին քայլ անենք ու սիրենք մեր երիտասարդ ու հեղափոխված հայրենիքը։ Մերսի շատ սիրելիներս, սա HD Stand-up-ն էր, կհանդիպենք հաջորդ շաբաթ, շնորհակալություն, yeah!